Om der Kushnorkova Tartsyan, Havak Vetsang, Kudanjarit Mech, Kes Bashtelu, Kes Parapanelu, Kes Yergirbakelu Hamar, Toh Surpokin, Okne, Mes Koloris, Vorgarinang, Kusatzit Bes, Kes Ivael Gerbov, Kes Bashteng, Yev Kes Parapaneng, Der Kisusyan Nov. Amen. Të vjerë buhajbjur për patësu në utero tjerë. Im deres in të garajsh në te, ir sur cerkovë zistuve, u vorëllam, in që vorënem, arash në to, cetë kresne, dere me zgarajsh në te, me ramën me kajle rume. Të vjerë buhajbjur për patësu në utero. Asë të vjerë për të mesin e vashmi, jërë të njërë të vjerë të mamarë në me, jërë të Pane, mjës në përderë bashtel, dhe në nga në orëpam, arabur janë,
la Isfahan. Vorbesi am port shapata de roche ornutuna mer brahanchi. Ora de roche moroska sing, shapata de roche moroska sing, yavasfats, asuramar mes, vidorne. Ora tenk vor mer mechuning purapach, australien, kachik yerpai kachikiana. Այս եղբայրը Սիդնի հոգևոր եղբայրության հորիվությունը հրած է գամավոր երբով տարիներով տերորդն է իր աշխատանքները։ Զինք ճանց առաջնակ ամնալով 1952-ին Խալեբի մեջ և շատ կքնադեմ իր բարեկամությունը։ Ուրախ ենք, որ այս արդվա պատգամաբերը ինք պիտլա և հիմա ժամանակը իրեն գուտանք Հերավոր Ավստրալիայեն, երիղեցվող բոլոր եղբայր քույրերուն կողմեր, մասնավոր ողջույններ բերասեմ։ Թեև քիչ մինչավ, բայց դուք ցանկը թարմ ընդունեցեք, նաև ձերնը այսօր հետս միասին պիտի տանին, շատ հավանական է, վաղ քիշև, եթե ինձ հետ միասին երթա, երկու օր են հոն կհասնի, և թարմ-թարմ անոնց կրնանք մալագարը։ Դեր օրդե բոլորս, ինձ համար մեծ ուրախություն եղած է, շրջիլ շատ մտեղեր, շատ մի եղեցիներ, մասնավորապար եղբայրության եղեցվող շրջանակը, իմ սրդիս շատ դակուկ դպավորությունը թողոցած է, ուր որ կացած է, կդած է սեր, ընդունելություն, համագրանք և եղբայրական համերաշխություն, դերոչը պարկ ու դամաս բոլորին համար։ Կիհիշեմ, երբ աչկերս հոգեգան երվագարկյուններով ետ դանին ու գերթան մինչև 1949 թիվը, այն շրջաններում դագավին փոխր բադանի նոր գերդասարդ դարիթի թևագուհով, մինչ գիրայի առավոտմը գշտավեի տեվի սինամա երթալու, և այդ շրջանին երդասարդ մհանտիվեցավինցի ճամպու վրա, և ըսավ խաչիկ ուր երթաս, ըսի նվադագս, ոհով ըսավ, երանի թե ինձի հետ կայիր, ասի ուր, ասա ավոտքի, ես ասի այս առավոտ այդ բարդականությունս կադարիցի, և հիմա երկրորդ իմ պաժինս ուզեմ ընել։ Շատ վիճապանության բարակային հայրը հասավ ետև են, որ խմպագին կարոզիշն է։ Եվ ասա, ինչու այսքան մտերին պարեգամը կմերժես, հայրն ալկրսի մերժել, և բաժնվելով կացի։ Հաչորդ կիրագին գարձե շամատրված ըլանք, ճամպուն ջիս մեջտեղը նույնպես հանդիպեցա իրեն, հեծ էլանինի վրա նստած, նույնպես ավոքի կերսար, նույն հարցումով և նույն բալասխանը ստացավ, և այս անգամ խելացի կտնվելով իր հեծելանիվ ինձի դրամատրեց, ասելով կնա բդել է, և ասին չաղում ասինչտեր եկուր, և միաս տապար գերթանք մանկալու։ Եվ ատպես ալ եղավ, բիսիկլետի սիրույթ այն օրվա սինամայեն վազանցա։ Երրորդ կիրագին, բարձյալ գարձես հանդիպում եղավ, և այս անգամ հայրը ուրիշտ անհատ մի եվս, այնքան երկար վեջիտ բրնված էին ճամպում վրա, և այս անգամ չգրծի մեջել ծիրենք, և ստիված իմ պարեգամիս հեզելանիվին գետևը նստած միասնապար կացինք աղոքի։ Եվ երբ կացինք աղոքի, դեսավոր ձունգի եկան, ըսկսան խսիրի վրա նստի, և մեկը թուրքերեն լեզվով
բատկամ դվա ասո խոսքեն, բայց ոչինչ գրծը հասկնալանգեն, բայց բաշտամունք են վերջը, երեք երդասարդներ են ամբողջությունը, և անունց մդերի պարեկամությունը, հրավերը, թե մենք այսօր բդույդի պիտի երթանք, եթե կուզես մեզ հետ միասին երթալու, յոթը եղբայրներուն հալեպց ներքիտ են։ Եվ այնպես որ իրենց հետ երբ ճամփորդեինք համրակայլ, այս երդասարդները իրենց լսած քարոզին մեջի պատմություններեն օրվա անդրադարձեն բարոյական հանելով զիրարգը կաչալերեին և վերջապես լերանգադարը հասնելով իրգվամուտին ըսավ եղբայրմը շատ լավ գլա այս պահս անցնել աստուարջև աղոթեն և այդպես բաժնվին։ Երեք աղոթեցին բաց ինձ մեն և ամիջապես հարց տվի թե իմ դունս ավելի մոտ է այստեղեն և իրես մի հրաժեշտ արնելով դուն կացի։ Հայրս ամիջապես խոժոր դեմքով բարգացած ըսավ ուր է մինչև հիմա ըսի հայրիկ սուրբ երկում ունիս ուզեմ գաղտալ ձայն։ Եվ հայրս փոքր ժպիտմը ունենալով դեմքին վրա ամիջապես գնաց նոր գտագարանը պերավ ըսելով տիղ գրբանդ գաղտազայն։ Եվ այդ ընթերցումը ամբողջ ադվանտացքին քիշերու ծորեք զայն գաղտալով իմ մեղքիս գիտակցությունը դվավենցին հասկացան իմ մեղավոր վիճակս հրգության պետքը և սակայն ինչպես կավաշխարեն կացի ավետիս պարեկամիս և ան իր հերթին պաներ մսավ բայց գլխուս չբարգեցավ կամ չմտավ։ Եվ երկրորդ երրորդ բարականերով չհասկացա կամ չգրցի գոհատուցիչ պատասխանը ստանալ։ Եվ երեք շաբաթ հետո օրմը յոթը եղբայրներուն քով եղող բարդեսին վերջին ծարին քով զոնգեկալով սուրբ երգը գաղտացած ադերս մեղքի ծանրություն հետ ձեդը ավելի ծանրացավ ուսիս վրա և հուստ ձունգի կալով ասկսեցի աղոթել, դեր, որքավոր մեղ կործազեմ, բոլոր մեղքերու սամար թողություն կխնդրեմ, հետ այսու կեզի համար ապրելու, վգահելու և կործելու։ Եվ հանգարձակի առանդ ուզելու, աչկերս ասկսան չրոդիլ, արդսունքները հոսիլ, այնքան գուշտուգուր լատու պրնեցինց, որ ծայնս շատ հեղրի են գրնալ լսվիլ։ Եվ հազիվ կանի վարյաներ անցան, ճիշտ հագարագը, մեծ ուրախությումը շրջաբանեցիս, այն կան ուրախացա, և սկսի ծատկել ու բարել այն ծարին ներքելը, եթե մեկը դես ներջից հեղրի են, մի դիսերտը այս տղան խենտացեր։ Հարկասուզո, հանգարս միտքսին գավ, թե այս եղբայրները աղոքի մեջ են գիրակի օրվա բաշտամունքներուն համար, և ըշտավեցի, և երբ հասա, դեսավոր ձունգի կալով գաղոթեին, ես չսպասեցի, թե ինք վիճակի մեջ իրեն, և ես այսկույն նույն աղոթ հոն գրտնեցի, և չգիտեմ, թե ինչպես ամիշ ավել թողոցին բաշտունելան աղոթքի վերջավորություն, երկեցողություն կամ աղոթ մեկոմ ծկելով պատ տվեցան պայանոցիս և սկսանցիս համբուրել։ Ասի ինչ է, ինչ կնեք, ասին եղբայր ավաշխարեցիք, ասի այս ավաշխարությունը, ասին այո, ասի ինչու համարձիս երեկ շապատայի վեր վճարչարեք, եղբայրներ, ասին եղբայր, մենք պասատրեցինք, բայց դուն չէ հասկացար։ Պարկասուցը այն օրենասին դեր Հիսուսի ճամփուն մեջ ձերքս անոր վրա, անոր ձերքի մեջ դրած, մինչև այսօր ան առաջնորդեց, և պարկասուցը դերոչ այս մեծ շնորհքին համար, և ասիգաթողոլա մեր բատկամին նախապանը։ Աստուծո սուրբ խոսքեն մեր յուրաքանչյուրին ուշադրություն թող գրավե երկրորդ թուղթ Տիմոթեոս չորրորդ գլխուն տասներորդ համարը։ Վասնձի թեմաս
Ziz togut u ashkhar siret yev gnas Tesalonike. Temas ziz togut yev ashkhar siret u gnas Tesalonike. Շատ ուրախ պիտելայի այս արդու եթե կիրնայդ է կանի կեսարձի գավուս։ Ձերկերը դեսնան, մեկ, երկու, երեկ, չորս, հինք, գրնագիչուտ գրեցար, պարկարսիս։ Ուրախ եմ, ծնած եմ կեսար, բաստ մեկ տարի ավրած եմ հոմ, և ապա կաղթած ենք հալեպ, հալեպ եմ բերութ, բերութ են այլևս շատ շրջաններ ընելու դեր արիտներ դվավ, 57 թվականի եղբայրության շրջիկ ավերանից նշանակվելով, արիտ ունեցա Եգիպտոս, Սուդան, Հունաստան, Հովդանան և այլ դեղեր շրջելու, և դերոջը պրգության բատկամը շատ դեղեր հավորդելու, պարդ դերոջ, որ երբ այս երկու ամստան տասկին շրջաբուդույթներ ունենալով, New Jersey, Montreal, Toronto, von Anhatner, հիշեցուցին թե ինչպես այն շրջապտույտներուն տասկին դերը կդացեն, ինձի համար մեծ ուրախություն է այս երկար տարիներուն տասկին դեսնել զիրեն հավատքի մեջ մնացած։ 6 տարի գանիս մեր տունը հյուրմ է եկավ։ Հայրսսսավ խաչիկ առայս կողովը կրաբարդես և թուս հավակե և խավով հյուրը հյուրը սիրելու համար։ Իսկույն հանազան տելով կացի և կողովը լեցնելես էլը ուսիս վրա առած երբ կբերատարնայի մեծ ձարիմը արջևեն հանգարծ դեսա ճիշտ ճամպուն մեջ եղը օծմը ինք նիրգորա գլորված մեծ կնտակ մի եղացև և զայն դեսատիսպես լեսում տուրս հանելով թրշոց մարցագեց և հոմ սարած մնացի, ինչ նենիր կրչիկիցա, գողովը նետեցի, թոզը տապվեցավ, հաղովը տապվեցավ և ասեցի անցիս ազատության համար։ Հասադուն հայրսատ ասի ոծը ետևես վասեց, ինձ սոսկում և վախմը շրջաբալեց զիս, ոծ թշնամի, ոծ մեղք, այս բոլորը մեզի հիշել ուդա մեր գյանքի ճամպորդյան տանցքին գոլոր մոլոր երբ կճամպորդենք մանավան մեր հավատի ճամպում մեջ ինչպիսի վտանքներ գամ որոն գսպարնան մեզ մեղ ամեն մեղում վրա։ Չեմ վախնար լերան գադարը ելելու, ինձ համար մեծ ուրախություն եղաց է լերներ մակլցելու, ալա ջունի, ալա սանդին, մինչևի սանին ինկակատը կնացած են կիշերմը։ Եվ սագայն ուրի շատ լերներով մակլցած են և բարձր ժայրեն վար նայելու սոսկումը կունենամ, Եվ թե եվ մդատրատ չեմ ինձինքս բար նելելու, բայց բարձր դեղեն և բար գնայիս վտանքմը, վախմը գշրջաբատ է կեզ երզիս։ Հիմա բողոս առակյալ գգրել, թե մաս զիս թողուս և աշխարը սիրեց։ Ճամպորդություն մը գա և այս ճամպորդության մեջ շատ վտանքներ գան և այս վտանքները շատ անգամ նևրա կսպարնան և մեզի ուղություն կտան շատ անգամ վրիբելու ճշմարի ճամպեն և մեր ոտկերը գանցնի քարերու, քուշերու և անհարմար դեղերու, որոնք բաճար կլան մենք թավակլոր կլդորինք ինանք գորսուվինք։ Թեմաս վստահելի անց մներ, ավետրանի ճիմը կործագիցը, միսյոնարմը, բողոսի պես մեծ առակյալիմ հետ միասին շրջապույդյուդի կացած է, ավետրան կարոզելու և ամեն դել այնգա որդություն եղացել, խոսկը կարոզելով
եւ մահկան ինգերության բարիք անելով բայցիմա անեգա գործի տաշտը ցկելով հերացած է գործի տաշտեն ինչու որովհետեւ ան այս երկրի վրա ուրիշ բաներու հանդիպեցավ որոնք պատճառ ըրին զինքը հերացնելու ինչ որ անոր նույն գբադահի մեզ մի ամեն մեկուն համար եւ ուրեմն ինչ բարդին կնել այդպիսի բարականերու մեջ գտնված ալենիս որպեսի ձեր պազարվին մեղքի ջերաններեն եւ մեզի կարթարգության թագարդ պատրաստով սադանայի ձերկեն անոր համար աստուծո թագավորությունը մեզի համար գլխավոր նույնը խոսելու քարոզելու մնալու եւ ապրելու անոր մեջ եւ հոմ մեր բաժինը բերենք աստծո փառքին համար բայց մեր բարեկամը թեմաս այս օրգանեն գերբով դուրս ընկավ ինչպես ընկավ եւ հաջավ ծպնոցներ որոնք ծպնելու դեսան ալլահ օրգանով գամ երեքով Եվ գտեսնենք հաճախ, որ նա ծուգերը իրենց օրգանեն կրնա դուրս ինալ, կամ գարթեն փախչիլ, եվ կսկսին ողբալ այն ծուգին համար, թե ինչպես, ինչպիսի մեր ծուգ մնել, բայց անգա պահավ իրենց ձերքեն։ Քրիստոս Հիսուսի, հրգության ավերանին պատկամին մեջ, Աստված ամեն կողմ և ամեն միջոցով մարդիկ հրավորեց զովեն ծուգ բռնելու Միղավոր աշխարհեն անհատներ Հիսուս Քրիստոսի առաջնորդելու անոր փարքին եւ թագավորության մեջ մտնելու որպես երկրի վրա երկինքի թագավորության համար պատրաստվին բայց եւ ամբես այնպիսի արգելքներ եւ դժվարություններ կա որոնք մեզ դուրս կցկեն այդ օրգանեն եւ այդ օրգանը պատճառ կլա որ մենք թվակլոր կլդորվինք դեպի մեղքի անտունտը թեմասի պես աշխարհի մեջ եւ աշխարհի մեջ գործվեն։ Դյուրին չէ, ապահովություն չկա, արդյոք հաջորդ դոմի դելաս, ես մի դելամ թեմիսը, բայց ինչպես կգարտանք աս խոսքի մեջ, անվորկու խորիտ է հաստատում գեցած է, իննալ է հոսկուշանա, ամեն օր եւ ամեն վարգյան իննալու թվակլոր երթալու վախը գա մեր առջև ուրեմն որքան իմաստուն լավի են մեր ամեն մեկ քայլափոխին որպեսզի իննանք թե մեր ոգերը ուր գտնենք եւ ինչպես կքարենք այդ ճամփու մեջ են գգարտանք թերթերու մեջ ու գլսենք գահմա անձիրու մասին ըլլան անոնք երևելի կամ ոչ Անոնց մե ոմանք ադենոք պեմերու վրա էին, հավատացյալներու արջև շատ նշանակալից մարդիկ էին, մարդիկ անոնց արջև այնքան հարկանք ունեին, և սական ժամնային թասկին դեսան զանոնք կլորված, կլդորված, ինգած, հանցանքներու և մեղթերու մեջ, և աստո թագավորդենեն դուրս ինգած, Եվ անիկա բաճարի եղավ շատերու կայթարգության։ Կան մարդիկալ, որոնք քեզի ինձի շատերուն օգտակար եղան իրենց քարոշությամբը, վկայությամբը, ժամանակի ընթացքին սուրբերքի սերդողություններով, անոր մեջ մեջեն առած իրենց մեծ օգնություններով օգնեցին քեզին մեկ տարի, երկու տարի, երեք տարի, կամ հինգ տարի և կամ շատ ավելի, Բայց օրին մեղը դեսար այդ մարդը թավակլոր ինգած Սիդնի մեջ, Բեյրութի մեջ, Ամերիկայի մեջ և շատ երկրներու մեջ բարակաները նույնը եղած են։ Հոսևոր առաքյալը որոշկերով մեզի գսել, որ մենք մեր աշկերը դուրս ենք մահկանին գերութենեն, մեր քարոզիչներեն, Մեր աչքեր օրինակ յողներեն, այլ մի-մի այն Հիսուսին այն մեր հավատքին առաջնորդին ու կատարողին եւ անոր նայելով մեր ուղին գտնելով հետևին անոր։
հոգևոր անգումի մասին խոսինք, բողոս դեմասի համար կսեն, աշխարհսիրության պատճառալսին թողուց, մենք կնան խորիր, թե այդ ինչ կնշանակե, ինչ տեսակ գաշարքով կամ աշխարհի բարձրություններով սատանան կգնա փորձեն մեզ Աստծո թագավոր թերեն դուրս նետել կամ դուրս ձգել. Ես երեք գլխավոր դերերու մեջ կտեսնեմ այս խոցելի երևույթը. Առաջին, սերային փորձությունն է, այնգահ կսկսին, այնպիսի գերբովմը քեզի չվատկանած, քեզի հետ կապ չունեցող, սխալ ակնարկություններով, առարկներով և վերջապես գործնեությամբ պատճառ կլա, որ ինձ թավարկելով և սատանան լավ միջոցներ գործածելով Դալիլան Սամսոնի անգումին պատճառ եղավ. Անորպես գտեսնենք Սամուելի դղակը այդ պատճառով գործունեության իրենց մեծ ու բարձր գոչումը. Մենք իբրև հավատացյալներ այսօր գաբրինք երկրի վրա, մեզ մեր ամեն մեկը որքան կարևոր նկատելու է այս կարևոր հարցը և ըստուշանելու է իր կյանքի մեջ և մեզ դյուրավ պաշարով մեղքը այս կերպով կգրնա հերացնել մեզ Աստծուց մեջ և անոր խոսքեն և գեր կտարնանք սատանայի գորակայքներուն։ Երկրորդ անշուշտ դրամն է, որում հակառակ ընթերցումը մարդը, մարդ դրամ։ Եվ որովհետև ամեն չարյած աղբյուրը ազատասիրությունն է, արձատը, դրամը մեզ ամեն ծերի փորձություններով գարաշնորթ է, շատ անգամ առանց ուզելու և $5 կամ 5 սենտ շահելու համար կոզիտ մեջ, այլ բարականում մեջ գուպործով ես սուտն ու խոսելու 5 սենտ կամ դոլար շահելու համար։ Փորձություն մնե, Հիսուս այս մասին մեզի խոսեցավ, անոր հիտ բանի մեջ հավատարիմ է, շատ բանի մեջ ալ հավատարիմ գնա գտնվիլ։ Ուրեմն աշխարհը, աշխարհսիրությունը, տրամաբաշխությունը մեծապես պատճառ են։ Վերջին օրերու մասին, երբ Պողոս առաքյալ կգրեն, մարդիկ պիտի լան անձնասեր, արժանասեր և այլն։ Արձատը ամեն բանի ամեն չարյած աղ և աղբյուրը լալով, այսինքն մեծ փորձությունն է մեզ մեր ամեն մեղուն։ Հետևաբար ըստուշանալու է արժանասերութենե և ամբողջությամբ Հիսուս Քրիստոսը ամեն բանի ավելի նհամեծար սևելով, անոր ճամփուն մեջ մեր կյանք գտնելով ապրելու են անոր ուզածին բես կյանքը։ Ըստ Մարկոս Ավետարանչի, Հիսուս ճամփումը վրա կգտնվի, երիտասարդն ասեց անոր առջև ձունգիկ գալով, հարցուց, ինչ ճնեմ։ Հորիմ թե, բոլորս գիտենք պատասխանը, ինչ ճնեմ։ Եվ Հիսուս անորսավ, պատասխանը, երդասարդը պատասխանեց, այս բոլորը մանկութենես ի վեր կատարած եմ, և ալ ինչ բանով բագասեմ, գսե Մարկոս, Հիսուս սիրեց զանիկա, երդասարդը ամբողջությամբ իր փոխորդարեքին սիրած է Հիսուսը, անոր ճամփուն մեջ ապրած է, մանկութենելի վեր Աստծո թագավորության մասին մտածած է, քո դերս վածը սիրես, քո ընկերը սիրես, քո անձիդ պես, և այս բոլորի մեջ ամենաշքության ճամփուն մեջ մտած է, Հիսուս ամենագետ է, ամենավես է, մեր սրտին հորերը լավ կտեսնե, կթափանցե, կշոշափե, այս բոլորը և այս երդասարդին մեջն էլ կտավ, թե արժանասիրության ճամփամը կա մեջը, և Հիսուս ասավ անոր, գնա ունեցածը ձախե, դուր աղքատներուն, և
հաճը վերցուր եւ ամեն օր քո անձդ ուրանալով հետևե ինձի այս պատմությունը ուրախ ուրախությամբ չվերջացա եւ այս երդասարդը գրնան դարձուց եւ հերացավ դեր Հիսուսե մենք այսօր ճիշտ նույն ձևով շատ անգամ դժվարություններով կմատնվինք արծաթը մեզ կնանգերվոմը դուրս ընել ուրգանեն Արսո թակավոր չենեն եւ ինչպես տեսած են ամբողջ եկեղեցական պատմության մեջ շատ մկարդակութներ ու դուր բացողը արդատասիրությունն է որ մեծ դժվարություններու բաճակ բացազեն հոս դեր Հիսուս իր խոսքի միջոցով մեզի կսորվեցնեն որ մենք Հիսուս Քրիստոսը ամեն բանի ավելի նահամեծար սևենք երրորդ անեմ հասարակ փորձությունը Թերևս նենկավոր անցն է բադիվը երևնալը մեծլալը վարգը նման ուրիշ բաներ որ մեզ գարաշնորթեն մենք հաճախ գգաշտան սուրպիրկը գսեն գործանում են առաջ հպարտությունը գերթա անցը անձնասիրությունը մեր անձը ամեն բանը ավելի բարձր դեմ գտնեն երբ մենք մեր անձին դեմ խոսին մեզ բարգապեկե բամը որ մեր հաշուն չգա ահա վասի կսկսին կրկրվիլ այս փորձության մեջ շատ անգամ մեր բերեն է լազը մեր ադանջին չասնիր եվ այսպես կրեսնենք այնպիսի դժվարություն ու տրներ գպացվին մեր առջև քանզի մեր անձը Եսը մեծ դժվարություններ կգտնամ եսի։ Ուրեմն, ասոնց արդյունքը գլա, որ մենք աշխարհը սիրենք ու աշխարհ երթանք։ Աշխարհը անսահման հաճույք եւ վարձք ունի։ Եվ որովհետեւ անսահման հաճույք եւ վարձք ունի, դրամը մեզ հոն գարաշնորթե։ Գսպի թե Մակդոնալդ համբուրգերը, համբուրգերի դնորենը եկեղեցի գերթա եւ ասո խոսքը լսելով գսել է ես ամեն բանի ավելի գսիրեմ աստված պաշտությունը ընտանիքը եւ գսիրեմ գյանքիս մեջ ծառայել աստուծո բայց երբ օֆիսս գերթամ գսե ճիշտ հակառակը գտարնա առաջ տրամ համբուրգերը երկրորդը աստված եւ անոր գործը ճիշտ մեր ջանքերն աշադանը մասպես կլա դան մեջ մեր առանցին աղոթի օջախը երբ ունենանք սուրբ գրքի սերդողություն երբ ունենանք Քրիստոս ամեն բանը ավելի բարձր է նահամեծարը մեզ համար անոր հնազանդիլ, ապրիլ, Հիսուսի համար։ Եվ դուրս գերտանք աշխարհ, գմորնանք ասիգա, առաջ տրամը, առաջ եսը, առաջ իմ փարքս, առաջ իմ պատիվս, առաջ իմս, հետո գտարնանք ուրիշին։ Թեև գտեսնենք եղյա և գծարայև, և գնաց Սարեպտա, գիմը և փայտեր գժողվեր, հարդ շինելու, Եղյասավ օգին ուդելու պամունիս, երբ կինը պատասխանես է, գարասին մեջ քիշմը արյուր, գուժին մեջ քիշմը յուղգա, բիդի շահե, բիդի եպե իմ հելովին մերնի, Եղյասավ գնա եպե առաջ ինձի դուր, առաջ խնդրեցեք ասո թակավորությունը, եվ անոր արտարությունը, գնեստեին, որ առաջ Քրիստոսը սիրելով, անոր ծարելով, ամեն բան շարքը լավ կգտնե, աստված մեզի ամեն ինչ պիտի լա, Սողոմոն եւ աղոթեց, դաճարին նիրմանանեն, արձակ ու փարք չսիրեց, բադիր եւ հարստություն չուզեց, բայց եմ իր անգերց հոգյով նիրմեցավ աստուծո, աստված անորսավ, այս պոլուրետ միասին, քեզի ամեն բարեկներն ալ միասին դվի, երբ մենք խոնարհինք աստուծո ճամփուն մեջ,
հոնևոր աստված մեզ ամեն հարստությամբ իր օժդել եւ իր ապրինք անորաճել աստվածահաջող գյանքը աստված կուզեր որ մեզ ամեն մեկը դեսիլ կունենանք դեսիլքով ապրինք եւ դեսիլքով շարժին մեկը մեզ մի հերու դուրս ցկելով խոնարհության ճամփու մեջ Քրիստոսը մեր սրտի մեջ ամբողջություն ունենան զայն եւ ասեն դեր ինչ կուզես որնեմ եթե դեր քեզի եւ ինչ ասե խոնարհության ճամփու մեջ գնա ուրիշիմա ավերան խոսե ինչ պիտանայի Ինչեմ չորեքշաբթի երկու մահ հալեմեն աղոթաջով են դուրս ելալով դուն գերտայի Հասա Ջաբրիե հալեցիներ Հոն մարդ մտեսար ասկսաբթեր են գերտար ուսին վրա բատմա լեցուն ամաններ գտանել Մեջեր ծամի եղավ Կնայս մարդուն Հոսե Մոդեսա մարդուն Պարեվսի զանիգա Պարեվսարա Ոսի Գրնամ քեզ օգնել Սավ ինչպես պիտի օգնես ինձի Մեջես Հոսե անոր փրկության մասին Ույս ծամի եղավ Այս մարդը այդ ծանր պերան ներքև Հոգնած, դկնած Ինչպես պիտի քո խոսքը մտի գնայ։ Ոսի, ինգեր գրնաս բերեմ ինձի դալ, ես վերցնեմ, օգնեմ քեզի եւ դանիմ քիչ մարջև։ Ուսով դաս, տոն դակավին շատ երդասարդես, այս բերին չու պիտի դանիս, հետո ամոցի քեզի։ Ոսի, ուր պիտի երդաս, ուսով, բորջովիկ դալ։ Գործովիկ տաղը բոլոր տարկինեք հանյուրցիներ։ Ասու հոգ չէ, որոշ տեղը գրնամ դանիլ։ Եվ երջավես շատ աղաչեցի եմ դվար։ Երբ բեր ուսիս վրա արի, իրավես ես այնադեն 20 տարիկան ըլալով, ասի շատ դժվար աս բերը վերցնել, այդ կան երկար ճամփա։ Երբ բերանդակ, ասկսա իր հոգին մասին խոսիլ, Դեր Հիսուս քեզ գսիրե։ Քեզ համար կույր իմ մեկս իր վրա անելով խաչի վրա արյունը թապեց։ Այնգայր արյունը թապեց մեր մեղքերուն թողություն դալու համար։ Ինչպես այդ ծանր բերը բեր մնե մեր վրա, մեր մեղքերնա բեր մնե, բայց Հիսուս զանիկա իր վրա արավ, հիմա գուզե քեզ եր զիստուվավ մակրե։ Եվ ասի չորս տարիներ առաջ ես սիրտս Հիսուսի դվի եւ դերը իմ մեղքերս ներեց ինձի չես ուզես տնալ Հիսուսը ընդունի այս միջոցին արդեն որոշ դեմ հասած էի եւ ասի ես ասկեմի դպարտմեմ դուն երթալու երբ բարգը վարդրի ասի կուզես աղոթենք եղբայր սամ աղոթենք ձի համար եւ ձերկս ձերկի մեջ առնելով ես աղոթեցի ինք աղոթեց Մնան Փարիսի գացի Բիլիերթայի սա թրկախոսներ Սեն Իննիսին Ջիննիսին Ոսի քեզի բես մարդ մնեմ եւ ջամփաս գացի Հիսուսի ջամփու մեջ աշխատու համար ոչ թե միան խոս այլ կոշնյական ջամ պետք է ծարայելու համար որովհետեւ դերը փառավորվի մեր ամենուն վրա այսօր դուն եւ ես Հիսուսի ճամփուն մեջ ապրել կուզենք եւ զարայել կուզենք դեսիլ կունեցիր անոր մեջ զարայելու թե մասիվես ոչ ճամփան գեղց կելով հերանելու են այլ ամբոշության ինչ կին որ պահանչե սայն զոհելով երթան ապրելու եւ անգա պարավորվի մեր վրա եւ վերջավես հոգևոր սնանգություններ կան որ շատ անգամ ասում կալ պատճար կլան, որ մենք դեպի աշխարհ գնանք։ Այս բոլորի մեջ դեր մեզի հոգևոր հաջողության մասին ալ խոսին։ Ոչ թե միայն թեմաս աշխարհը սիրեց ու գնաց,
այլ հաջողության ճամփա մնալ գա, որտերը մեզ ամեն մեկ ունաշ չէ վտրա, և մենք այդ ճամփեն գան չվազենք երթալում, դերը պնդրեցեք, քանի որ անգանգը գտնվին, զանիգա կանչեցեք, քանի կանձի անգա մոտ է, և տարսյալ գսե, ճամփա գա, որ մարդուն շիրակ երևա, բայց անոր վախճանան մահ է, և ձեր ճամփաներ իմ ճամփաներ չեն գսե դերը, և եթե մեր ճամփաներ իր ճամփաները չեն, հապա գուզե որ իր ճամփաները մենք գիտնանք, իր ճամփաները մեջ չեն քալենք, որ քալելով հաջողություն գտնենք, հաջողության ճամփան գրնանք անոր նայելով ընել, գսկսինք խնդրել իր մեջ, շիրակ ճամփան, շիրակ դեսիրկը, շիրակ կյանքի մեջ, և այս շիրակ ճամփու մեջ մեր ամբողջ էությունը նվիրելով գշարունակենք զայն ուրախացնել, առանց մեր հաշիվը նկատի առնելու, մեր գործունեության մեջ առանց մեր իրավունքը փնտրելու մեջ հառաչանալու ենք, և Քրիստոս երբ տեսնե մեր ամբողջ կյանքը ինչպես խոնարհությամբ կվազենք անոր ճամփու մեջ, դեռ իսկույն պիտի պարսացնե, առաջնորդե, և պիտի հասնե քեզ հոգևոր հաղթության մեջ ճամփու մեջ, և ոչ միայն հոգևոր հաղթություն, այլ հոգևոր հաղթության մեջ նյութական օրհնություններ ալ պիտի դա իր Փառքին և Թագավորության համար, միայն սկսիլ պետք է ձեռքդ անոր ձեռքի մեջ, և պիտի տեսնես թե ինչպես օրհնվեցան, Հիսուս իր աշակերտները ընդրեց, և անոնց ասավ, կացեք, աբեդրանը քարոզեցեք, ձեր ձեռքը միայն կապածամը առնելով բտրեցեք և խոսեցեք, այն դուր որ կզառնեք և անոնցես գնդույն, մնացեք, խոսեցեք և հետո ուրիշ տեղ կացեք, չեմ գիտեր, ես կսեմ հավանաբար երեք ամիս, կամ քանի ամիս շաբաթներ, աշակերտները կացին, բտրեցան, քարոզեցին և վերադարձան, հիմա աշակերտներում մեծ խանդավառություն կա, Հիսուս անոնցս ասավ, բանիմ եմ պետք ունեցաք, անոնցին ոչ, աբեդրանը քարոզեցինք, միղավորներ փրկվեցան, հիվանդներ բժշկվեցան, տեվեր ելան, և ինչ մեծ խանդավառությամբ կպատմեին աս բոլորը, և Հիսուս ասավ անոնց, միայն ուրախացեք մեկ բանի համար, որ ձեր անունները երկինքի գնաց կրկի մեջ գրված են, և անունդ երկինքի գնաց կրկի մեջ գրվելով, դեսիր ունենալ ճամփորդես ասո ճամփու մեջ, կիցիր, ինչպես Աստված դվավ Սոլոմոնին նյութական և հոգևոր օրհնություններ, ինչպես իր աշակերտներուն դվավ ամեն ծելի օրհնություններ, և անոնք թեև երկրի վրա բնական մահով չմեռան, ամեն մեկը իր հերթին սպանվեցան, խարյուղի վրա պաշտացան, հրգիզվեցան, գլխատվեցան, մեր խոսքով գլխիվար խատվեցան, և իրենց մահկանացուն գնքեցին, բայց երկինքի Թագավորությանը մեջ ինչ մեծ օրհնություններ կա, Ստեփանոս իր աչքեր վեր կպարսացնեն, ու գսե երկինքը բացված կտեսնեն, ահավասեք ճամփամը հավաքի ու բոլոր ճամփաներում մեջ են, երկինքը բացված կտեսնե, ու որդի մարդո Աստուծո աթոռին աչքովը գայնաց, և իր դիմակիցը ռեշտակի դիմակիցի պես է, և գաղոտի հայր, այս մեղքը մեղքնից է վերանոնց, և իր հոգին ավանդեց, և Քրիստոսի մեջ, Քրիստոսի ճամփու մեջ, Քրիստոսի տադին և անոր շահուն համար մեր կյանքը սպասելու հոժարին, Աստուծո դիրավոր և մեծ օրհնությունները պիտի վայելենք մեր ամենօրյա կյանքի մեջ, ներ օրհնե մեզ, առաջնորդե մեզ, և երբ հոս և բոմը մեր մահկանացուն կնքենք հիվանդությամբ, արգածով կամ Հիսուսի կալուստով, երբ վեր հավշտակվենք, հոն պիտի ունենանք մեր բարձրացությունը, և դեր պիտի փառավորվի մեր բոլորին վրա, ներ օրհնե ձեզ, ամեն։
հանրագարչում գայտնենք մեր երկրոր այս շինիչ պատգամին համար։ Հիմա մի դիվերջացնենք մեր բաշտամունքը երկով և առողով։ Դարձենք մեր երկարանդի 850-ը, երկինդի 850-ը, երկենք երկու համարները նստած վերջին համարը ոտքի վրատիր, 850-երորդ երկ։ Հաղորդակցությունը ձեր ամենուն հետ լա, ամեն։